Սիրելի հայրենակիցներ, այսօր սեպտեմբերի 2-ն է, Արցախի Հանրապետության անկախության հռչակման 30-րդ տարեդարձը։ Սա յուրահատուկ օր է, որովհետև պատերազմից հետո մենք խնդիր ունենք վերլուծելու մեր անցյալի հաջողությունները, ծախողումները, նաև մեր ընտրած ճանապարհի ճշմարտացիությունը։ Առնվազն 30 տարվա հեռավորությունից, դիտարկելով ընտրված ճանապարհը, միանշանակ մենք պետք է փաստենք, որ չկա այլ ընտրանք, սա միակ ճշմարիտ ուղին է, անկախության ուղին, որովհետև այս 30 տարվա զրկանքները, կորուստները, ամեն ինչ եղել են այս անկախության համար, եղել է այս ճանապարհի համար։ Եվ եթե չկա անկախությունը, ապա մենք բոլորս կմտածենք, թե իզուր էին բոլոր զրկանքները եւ բոլոր կորուստները։ Սակայն մենք պետք է հասկանանք, որ անկախությունը, ինքնորոշումը եւ մեր արժեքների պահպանությունն ու պաշտպանությունը կոնկրետ զրկանքներ, զողողություններ ու կորուստներ է պահանջում։ Մենք պետք է հասկանանք, որ այս ճանապարհը դժվարին է, սակայն սա առաքելություն է, որ այլ ընտրանք չունի։ Առաջկայում այս դժվարին պայմաններում մենք նախատեսում ենք Արցախի Հանրապետությունը տանել այն ճանապարհով, որը հենված կլինի 5 հիմնական հենասյուների վրա. անվտանգություն, ժողովրդագրություն, կառավարում, կրթություն, սոցիալ-տնտեսական զարգացում։ Անվտանգության հենասյունը ենթադրում է կայուն եւ երկարաժամկետ անվտանգային միջավայրի ապահովում, մեր եւ մեր գործընկերների ջանքերի ու ուժերի շնորհիվ։ Ժողովրդագրությունը ենթադրում է, որ տարեց տարի պետք է ավելանան մեր բնակչության քանակը բնական եւ մեխանիկական աճի հաշվին, եւ մենք այս առումով որևէ ջանք, որևէ ռեսուրս չպետք է խնայենք, որովհետև Արցախը պետք է մնա հայկական, նաև ժողովրդագրական կայուն և նշանակալի աճի շնորհիվ։ Կառավարումը ենթադրում է կառավարման համակարգի տևական և շարունակական բարեփոխում, որը կապահովի բոլոր ոլորտներում արդյունավետության կտրուկ բարձրացում։ Կրթությունը նշանակում է, որ մեր բոլոր խնդիրները պետք է մենք լուծենք երկարաժամկետ հատվածում, առաջնահերթորեն կրթական համակարգում։ Մեր կրթական համակարգը պետք է համապատասխանեցնենք մեր խնդիրներին, մեր մարտահրավերներին և մեր երկարաժամկետ նպատակներին։ Եվ սա ենթադրում է խոշոր ու երկարաժամկետ բարեփոխումներ։ Իսկ սոցիալ-տնտեսական զարգացման շնորհիվ մենք պետք է ստեղծենք այնպիսի միջավայր Արցախում, որ յուրաքանչյուր ընտանիք, յուրաքանչյուր անձ կարողանա արժանապատիվ պայմաններ ստեղծել իր ընտանիքի ապրելակերպի, կենսակերպի համար։ Սակայն այստեղ յուրաքանչյուրի ջանքը, անհատական ջանքը խիստ կարևոր է։ Այստեղ յուրաքանչյուրս պետք է քրտինք թափենք, որպեսզի ապահովենք եւ մեր արժանապատիվ կենսակերպը, եւ զարգացնենք ամբողջ պետությունը ու աջակցենք նաեւ մեր կողքիններին։ Այս առումով տարբեր մակարդակներում մենք ունենք անելիքներ։ Մեր անելիքները ես պատկերացնում եմ 5 հիմնական որակների հիման վրա։ Դրանք են ազգային արժեհամակարգ, միասնականություն, վճռականություն, արհեստավարժություն և քրտնաջանություն։ Սա վերաբերում է բոլորիս, և Արցախի բնակիչներին, և Մայր Հայաստանի բնակիչներին, և նաև Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Սակայն բոլորս ունենք մեր բաժին անելիքը։ Արցախի բնակիչները ապրելով այստեղ, արարելով այստեղ և իրենց կյանքը կերտելով, իրենց սերունդները
ունենալով եւ դաստիարակելով Արցախում մեր 5 որակներին համապատասխան եւ նաեւ 5 ոլորտներում մեր քայլերը կատարելով սակայն բացի դրանից յուրաքանչյուր հայ ունի անելիք Արցախում ես կառանձնացնեի մի քանի քայլեր այդտեղ մասնավորապես յուրաքանչյուր ոք իր կարողությունների իր ռեսուրսների սահմաններում պետք է ոչ միայն նյութական ծրագրեր իրականացնի Արցախում այլ նաև կարողությունների զարգացման ծրագրեր բոլոր հայերը օր առաջ պետք է գան Արցախ ի հեճուկս այս պայմանների ի հեճուկս իրենց ներքին վախերի անհանգստությունների կամ հոգեբանական արգելակների սակայն եթե մենք արցախցիները ապրում ենք այստեղ Ուրեմն մնացած հայերի համար շատ ավելի հեշտ է Արցախ գալ, քան մեզ համար այստեղ ապրել։ Մենք հաղթահարել ենք այդ դժվարությունը այստեղ ապրելով, այստեղ մեր կյանքը պլանավորելով։ Սակայն յուրաքանչյուր հայ պետք է այսուհետ ինչքան հնարավոր է հաճախակի լինի Արցախում։ Ուրեմն եկ Արցախ, ապրենք Արցախում, կերտենք Մեր հայրենիքը, մեր ապագան, Արցախում, և Արցախը հավերժ մնալու է հայկական։